Քաղցած սպասում են հաղորդման թիմը ռեստորատոր Նարեկ Բախտամյանի երկրորդ տանն է, ինչը ենթադրում է. Ես ձեզ նենց միշտ սիրում եմ ընդունել, մանավանդ որ այսօր հաց ենք ուտելու։ Ոչ միայն մեզ կիրակրելու եք և պատրաստելու մեզ համար, այլ մենք կխոսենք, քիչ կխմենք։ Բարեփոխումներ անձնական կյանքում։ Հիմա տենց հայ աղջիկ, հայ աղջիկ, պապան հավանում է, սիրում է։ Դու քանել սյունիքից չէ, բայց լավ, բայց կարծմացում շատ սիրում է։ Հաջողության գրավականը։ Ինձ թվում է այս պարագայում սեր։ Սեր։ Հա, եթե դու արթնանում ես ու ասում ես յախկը, այդ ամեն ինչը շատ արագ փլուզվում է։ Եվ իհարկե օրվա պատրաստություններից։ Որպես ինքը իրան լավ զգա, սենց իր վրա կդնենք մի քանի հատ ռոզմարին։ Քաղցած սպասում են, դիտեք երկու շաբթի ժամը 22-ին Կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը։ Տրիալ հատիկ համիգախտնիկ Մարանիկ Ասկալ ու այդ ընկերությունը իր լեպո ապրանքանիշով։ Լյուբիմի լեպո։ Գուրմենիա գաստրոմարկետ, քո համեղ զամբյուղը։ Սավա, խնայեք ձեր ժամանակը, օգտագործեք բարձրորակ մաքրող միջոցներ։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Մուժիկու նուժը նստայեշի ուժը։